դու այսօր հանդիպել ես Դավիթին ու Անի մասին ոչինչ չես խոսել։ Ոնց հասկանում եմ, դու լուրջ չես վերաբերվում հայ մասածներին։ Ես թքած ունեմ բիզնեսի եւ վնասների վրա, ինձ իմ աղջիկն է պետք։ Չես ոչինչ չեմ ասել Անին։ Անին չպետք է իմանա, որ Դավիթը իր հայրն է։ Մենք սենյակից դուրս չենք եկել։ Ինչ եկել ենք խանութից, ես շոյեր եմ փորձում, իսկ Թինան ասում է, թե որ նա ինձ ավելի շատ սազում։ Թինան ասում։ Հա, մամ ջան, որովհետև դու ինչ տուն ես եկել, քո ինչա սենյակից դուրս չես գալիս։ Ես պետք եմ ձեզ Թինան այդ։ Չէ։ Հիմա էլ չես ուզում, տեսնես թե ինչ եմ արել։ Չէ, բալես, լավ չեմ զգում, հետո կնայեմ։ Լավ։ Տեսար, ես էլի քեզ փրկեցի Թինա ջան։ Շատ ապրես։ Իս հիմա սկականի շորիկների փորձին է։ Չէ Թինա ջան, դու հիմա ինձ կասես, թե ինչ է իրանում մամայիս ննջասենյակի մոտ։ Ես ուղղակի անցնում եի գալիս այստեղ։ Լավ։ Մամա, Թինան։ Սուս վնանի։ Եթե չես ուզում, որ մաման իմանա, ուրեմն ասա, թե ինչ ես լսել։ Ես լսեցի, որ նա հեռախոսով էր խոսում, բայց բարերը չէին հասկացվում։ Մամայի բանկային քարտը մոտս է Թինա ջան։ Ինչ ուզես կարամ առնեմ։ Հինգ հազարը տվել եմ այր։ Մնացածն էլ մի ամսվա ընթացքում կփակվի։ Չէ, չէ, չէ։ Վրամի տողն էլ չեմ տեսել։ Դե ժամանակ չի եղել։ Հա։ Հետո կզանգնենք, լավ։ Բարի գիշեր, մայր ջան։ Նարեն ու Սոֆին ասում էին, որ Վաղուց ես ընկերություն անում նրանց հետ։ Չէ, մի քանի օր է։ Իսկ միչև իմ գալը քո դասարանցիները ընկերություն անում էին քո հետ։ Թե նեղացնում էին քեզ։ Նեղացնում էին, չէ՞, ճիշտ է։ Ընկեր Անտոնյան դա ասել։ Հա, ես խնդրել եմ, ընկեր Անտոնյանն է պատմել։ Քո գալուց հետո շատ բան է փոխվել։ Քո կարծիքով Նարեն ու Սովին, Սովի։ Հա, ինչի են ընկերություն անում քեզ հետ։ Չգիտեմ, իմ համար էլ անհասկանալի։ Նրանք քեզ հարցեր էին, չէ՞, տալիս ընկեր Անտոնյանի ու իմ մասին։ Ու այդ հարցերը քեզ դուր չէին գալիս, չէ՞։ Չես ուզում նրանց հետ ընկերություն անեմ։ Ես այդպիսի բան չասացի, բալես։ Նրանք քո դասընկերներն են եւ ընկերություն անելը պետք։ Իսկ եթե նորից հարցեր տան, ինչ ասեմ։ Ասա, որ չես ուզում այդ թեմայով խոսել։ Ես ասում եմ, բայց նրանք մեկը խոսում են։ Ասում են, որ Մարիամ, կարևոր չէ, թե նրանք ինչ են ասում։ Դու ինձ եւ ընկեր Անտոնյանին ավելի լավ ես ճանաչում, քան իրենք։ Դու քո կարծիքն ունես։ Եվ մի թույլ տուր, որ ուրիշները փոխեն այն։ Այդ տղամարդը փորձում է փողով քեզ գայթակղել, Եվա։ Այդ տղամարդուն դու ուղղակի լավ չես ճանաչում, ու շատ սխալ կարծիք ունես նրա մասին։ Ես տղամարդկանց եմ լավ ճանաչում, բոլորն էլ նույնն են։ Նրանք վստահ են, որ փողով կարող են ցանկացած կնոջ գնել։
Բոլորի մասին նույն կարծիքն ունենալը շատ սխալ է։ Լավ, կասեմ մեծամասնությունը, եթե այդպես ճիշտ կլինի։ Դավիթն այդ մեծամասնության մեջ չի մտնում։ Ախր արագ խոսելով չէ, Եվա ջան։ Դու ուշադիր հետևիր նրա առած քայլերի և կհասկանաս, որ ես ճիշտ եմ խոսում։ Լավ, ասեմ նրա առած քայլերը։ Առած իմ խնդրելու եկավ մեր տուն ու քեզ ուշագնաց վիճակում շատ արագ հասցրեց հիվանդանոց, հոգաց բոլոր ծախսերը։ Օհո, մի ծախսել առած լինի։ Թոշակս կտաս նրան։ Նորից առանց իմ խնդրելու քեզ համար գնեց այս շարժասայլակը, որ կարողանաս ազատ տեղաշարժվել, ոչ թե գանված մնաս բազմոցին։ Ուրեմն սա էլ կվերադարձնես նրան։ Ինչ ես անում։ Ուզում եմ գանվեմ բազմոցին, որ ես զիբիլն էլ վերադարձնես նրան։ Մի արա, կընկնես։ Ոչինչ, ավելի լավ է մարդ ֆիզիկապես ընկնի, քան հոգեպես։ Նորից ուզում ես ինձ ցավեցնել։ Եվա, ցավը երբեմն ստիպում է սթափվել և ճիշտ գնահատել իրականությունը, աղջիկս։ Իրականությունը այն է, որ քեզ շատ շտապ վիրահատելա պետք։ Քեզ, ոչ թե ինձ։ Բենում էր զանգը, շեֆ, գործը մաքուր արել ա, փողն էր ուզում։ Ուզում ա, դու էլ տուր։ Ես դրան չեմ վստահում, շեֆ։ Երկու ժամ առաջ Լևոնյանն էր ստեղ։ Այդ քննիչի սպանության գործով ոստիկանները ոչ մի զացեպքա չունեն։ Այդ մարդը ապացուցել ա, որ իր գործը լավ էլ անում ա։ Մարդը գործը չի, մի օր փողերը կվերջանա, էլ չի կարողանա տեղ գնի։ Կնգնի պանիկայի մեջ ու շատ հնարավոր այդ ժամանակ սկսի մտածել մեզ ծախելու մասին։ Զարմանում եմ, որ այդքանը հասկանում ես, բայց շախմատ խաղալ չգիտես, շախմատի օրենք է ես, բոլոր խաղաքարերը աշխատում են իր շահ թագավորի, հետո դրանց զոհաբերում են։ Հասկանում եմ, շեֆ, բայց ես չեմ կարող բոլոր գործերս մի կողմ դնեմ, օրերով դրան հետևեմ։ Չէ, հետևելու կարիք չկա, հենց որ փողերը պրծնեն, կգա մեր մոտ, այդ ժամանակ կհասկանանք մեր թմրամոլ ընկերը վտանգավորը, թե չէ։ Արզա, դե ես գնամ դրա փողերը տամ գամ։ Ավելի լավ է տանջվելով մեռնեմ, քան թույլ տամ վաճառես քեզ։ Լսեցիր։ Լսեցի։ Ասելու բան չունես, չէ։ Ուրեմն հասկանում ես, որ ես ճիշտ եմ ասում։ Դեռ ասելու ոչ մի բան չունեմ։ Կունենամ, երբ ցավերը սկսեմ։ Այդ փողերը կտանես, կվերադարձես նրան։ Ավելի շուտ ասա, թող ինքը գա վերցնի, որ ես զիբիլն էլ հետը տանի։ Իմ համար մոտ էդ բանկա, ահա ունեմ, դու ասում եմ փող շատ ունեմ, դու ասա մոտ էդ կա թե չէ, լավա, դե ուրեմ սպասում եմ, իմ մոտ եմ, մենակ թե շուտ։ Շատ ընկեր Սիմոնյանը չէր սիրում ինձ, բայց կոկալուց հետո նա էլ է փոխվել։
Ընկեր Սիմոնյանը ձեր դասղեկն է։ Հա, այն օրեն ասաց, որ քեզ փոխանցեմ, նա ոչ ոքի թույլ չի տա ինձ նեղացնեն։ Դու նրան էլ իմ կողմից շնորհակալություն կհայտնես։ Լուրջ ես ասում։ Հա։ Ընկեր Սիմոնյանը ընկեր Անտոնյանին էլ չի սիրում։ Նա սիրում է միայն այն մարդկանց, ովքեր նրան փող են տալիս, կամ էլ պարապում են նրա մոտ։ Բարձա։ Սոֆին ու Նարեն էլ են նրա մոտ պարապում, բայց նրանք մաթեմատիկա չգիտեն։ Իսկ դու չես օգնում նրանց։ Օգնում եմ, օրինակ ես էր, նրանց ես իմ տետրն եմ տվել, որ նրանք տնային աշխատանքը արտագրեն։ Ապրես բալես։ Ես գիտեմ, որ ընկեր Անտոնյանը ինձ շատ է սիրում, ու գիտեմ, որ նա ինձ հետո էլ է շատ սիրելու։ Դպրոցն ավարտելուց հետո։ Չէ, երբ ես սկսեմ նրան եւ ասել։ Թե խմես։ Պապ, այն տարես գնոջ ասաց դեռ չես պարզել։ Չէ բոլես, բայց շուտով կպարզեմ։ Չի ասացիր, թե խմես։ Ես կպատրաստեմ։ Նայեք։ Իմ աղջիկն է։ Մարիամ։ Բայց էլի ուզում ես գնումների գնալ, չէ։ Հա, երկու խանութ կա, չենք գնացել, ուզում ենք վաղը գնանք։ Այդ քարտը քոնն է, պահի քո մոտ։ Մերսի, մամ ջան։ Ինչու ուրախ ես։ Չգիտեմ։ Տխուր ես, ինչ ա եղել։ Հմ։ Պապային եմ կարոտել, մամ։ Կուզեի էստեղ լիներ, պարկեր էստեղ ու երեքով խոսեինք։ Ինչի հանկարծ պապային հիշեցիր։ Չգիտեմ։ Մեկ-մեկ հետս տարօրինակ բաներ են կատարվում։ Տարօրինակ։ Ինչ ա եղել։ Մի անգամ ձեռքս շատ ուժեղ ցավում էր ու մռմռում։ Այնպիսի տպավորություն էր, որ վառվել է, բայց ոչինչ էլ չէր եղել։ Իսկ էլ ինչ։ Մեկ էլ տարօրինակ երազներ եմ տեսնում։ Տարօրինակ։ Ինչ երազներ։ Մի հատ երազ կա, որ ամենաշատն եմ տեսնում։ Իբր ես դրսում նստած եմ ու լիքը անծանոթ մարդիկ են գնում գալիս։ Հետաքրքիր է։ Բայց ինչին շուտ չէիր ասում։ Ամեն ինչ չեմ պատմի։ Լիքը բաներ կա, որ դու էլ ինձ չես պատմում։ Օրինակ ինչ։ Օրինակ։ Օրինակ այն մարդն ով էր, որ մեր տուն էր եկել ու վիճում էր քո հետ։ Մեռա սպասելով, այ աղբեր, ես ուր ես։ Մետ բարևի, մետ հարցրա, ոնց ես լյովա ջան։ Դենց անկապ բաների ժամանակ չունեմ տուր։ Բողը տուր։ Իսկ ման փողք ես որ դուց, բենո։ Լոտո եմ շայել, լյով, ապրանքս տու։ Մոտս էլիկա։ Կարող է ուզես։ Այսքան է էլիկա։ Այդքանը քեզ երկոր ազիվ էլիկի ապեր։ Քանի մոտդ փող կա, էլիար։ Լավ է, լյով ջան։ Այս փողը ինձ ուրիշ բանի համար էլ ա պետք։ Համար եմ ասում։ Համել հետո կարող ապրանքի գինը թանգացած լինի։ Գլուխս մի հարթոքի լյով։ Ես պաստայանի կլենտեմ, ինչ գնով առել եմ, են գնով էլ կտակ։ Ապեր, դին որոշողը ես չեմ։ Ով ուզում ա անի,
Եթե կթանգացնեն, էլ չեմ առնի։ Դու քո ասածին հավատում ես, Բենո։ Լավություն եմ անում, ապեր, քանի մոտդ փող կա, ար։ Լավ դուր։ Ապեր, մի անգամից 300-ը դու շատը եկալ։ Շատը անհամեմատ էժնա գալիս, գիտես։ Թկած դուր։ Այս ուրիշ բան։ Ապեր փողերս քեր իր էլի։ Ապեր, վախտը կգա, հարց ու փորձ կանես, կտենաս թանգացել է, կգաս, մերսի կասես։ Լավ գնացիր, լավ այլով։ Давай, Лёва. Давай, Апель. Арман дурс, гна, кагас это к шару нокис. Тина? Այսքան ժամանակ ես հանդուրժել եմ քեզ մեր տանը, չնայած նրան, որ ականջ դնելու սովորությանդ վերջ չես տվել։ Ինչ նկատի ունենք Տիկին Անահիտ։ Շատ պարզ ասացի, թե ինչ նկատի ունեմ։ Դու ականջ դնելու սովորությանդ վերջ չես տվել ու բերանտել փակել չգիտես։ Չեմ հասկանում։ Ես քեզ արդեն մի քանի անգամ զգուշացրել եմ, որ քիթը չմտցնես քեզ չվերաբերող գործերի մեջ։ Զգուշացրել եմ, թե ոչ։ Ես ոչ մի վատ բան չեմ արել, Տիկին Անահիտ։ Զգուշացրել եմ, թե ոչ, Թինա։ Զգուշացրել եք, բայց ես բազմիցս ասել եմ, որ դու սովորական սպասուհի ես։ Սպասուհի եւ ոչ մի արտոնություն չունես։ Ասել եմ, Թինա։ Ասել եք, Տիկին, բայց ես հիշում եմ, որ այն օրը դու ներկայիր իմ եւ այն մարդու խոսակցությանը։ Ես ոչ ոքի ոչինչ չեմ ասել։ Այլևս ինձ չընդհատես։ Կներեք։ Քիչ առաջ անուն իրեն շատ տարօրինակ էր պահում։ Անսովոր հարցեր էր տալիս ու հետաքրքրվում էր, թե ով է այդ տղամարդը։ Թույլ կտաք մի բան ասեմ, Տիկին Անահիտ։ Ոչ։ Ես քեզ լավ եմ ճանաչում, Թինա։ Ու վստահ եմ, որ բերանդ փակ չես պահել։ Ես անինչ չեմ ասել այդ մարդու ասածները։ Ազնիվ խոսք չեմ ասել, Տիկին Անահիտ։ Ես գիտեմ, որ դու ոչինչ չես ասել, որովհետև նախ անին իրեն այլ կերպ կպահեր, եւ երկրորդ, ես քեզ այդ ոչ թե կզերուցեի, այլ կվռնդեի տնից։ Շնորհակալ եմ, որ հավատում եք ինձ։ Բայց դու հաստատ ինչ-որ բան ասել ես, հակառակ դեպքում անին չեր գա ինձ մոտ ու այդ մարդու մասին հարցեր չեր տա։ Ես անին միայն այդ մարդու անունն եմ ասել ու ասել եմ, որ վիճում էր ձեր հետ, բայց չեմ ասել ինչ թեմայի շուրջ։ Իսկ ինչ թեմայի շուրջ էինք վիճում, Թինա։ Դուք չեք հիշում, Տիկին Անահիտ։ Ես շատ լավ եմ հիշում, ուզում եմ հասկանամ, թե դու ինչ ես հիշում։ Դե, ես հիշում եմ, որ նա ասաց, որ անին ձեր աղջիկը չէ։ Նա անի անուն չի տվել։ Վայ կներեք, հա, նա ոչ ոքի անունը չի տվել, ես սխալ եմ լսել։ Չէ, դու անուղվել ես, դու շատ վտանգավոր մարդ ես, դու ընդունակ չես բերանդ փակ պահել։ Չէ, ես վտանգավոր չեմ, ախր ես ոչ անին, ոչ էլ ինչ-որ մեկին դրա մասին ոչ մի բան չեմ ասել, հավատացեք ինձ, էլի Տիկին Անահիտ։ Լսիր, այդ մարդը խելագար էր, հոգեկան հիվանդ ու անիմաստ բաներ էր խոսում։ Պարզը։ Գիտեմ, այսինքն լավ, ավելի լավ են լրեմ, կներեք։ Կրակի վրա յուղ լցնելու փոխարեն կմարես կրակը եւ անին կասես այն, ինչ հենց նոր քեզ ասացի։ Պարզը։ Լավ, կասեմ, որ խելագարը հիմարի մեկնա, ինչ որ ավելորդ բաներ էր խոսում, անպայման կասեմ Տիկին Անահիտ։ Եթե անին շարունակ այդ մարդու մասին հարցեր տալ, կզրկվես աշխատանքից, Թինա։ Ես դες հասկացա, Տիկին Անահիտ։ Ատում եմ խոսք տանող բերողան մակարդակներին։ Ես էլ քո նման ինքնահավաններին եմ ատում։ Ինչ մոմենտ էր, Թին։ Մոմենտը հայերեն չի։ Մոռացել ես, որ մեր Տիկինը հրամայել է, որ այս տանը գրական հայերենով խոսենք։ Լավ, դե թարգի ասա, իմանամ ինչ էր ասում։
Բայց դու ով ես, որ իմանաս։ Վարորդ չես։ Նստի հացդ կեր ու գնա մեքենայի փոշին վերցրու։ Ավելի լավ է վարորդ դնեմ, քան ստեկանում ծառա։ Ինչ ասացիր։ Ասում եմ, շատ գեղեցիկ ոտքեր ունես։ Գիտեմ, այդտենց նայ ու երազի, անշնորհք։ Այդ գորոզությանդ պատճառով մի օր կյանքդ խորտակելու ես։ Ինչ ես բառաչում քթի տակ։ Նորմալ խոսա, այդ էս աղջի։ Աղջի։ Աչքիս էլի ուղեղդ մթագնելա, մտածում ես կինդ եմ, որ այդպես ես հետս խոսում։ Երազեր, իմ նման կարկին տղու կին լինեիր։ Եղք, հացատկեր վերջացրու ափսեները լվանում։ Հենց նոր եմ սկսել, դեռ շատ է սպասելու։ Ինքդ էլ կլվանաս։ Շատ շնորհակալ եմ, որ ցանկացար մեզ օգնել։ Բայց սեդան մերժեց, չի ցանկանում վերցնել։ Հազդորեն ճիշտն ես ասել Սեդայի։ Չէի կարող ստել, դե նա էլ հրաժարվեց։ Սեդային կարելի է հասկանալ, բայց դու մի հուսահատվիր։ Շարունակիր համոզել նրան։ Չի ստացվի։ Հաստատ չի ստացվի, նա նույնիսկ խնդրեց Ժարժ Լասալյակը հետ վերադարձնել։ Դավիթ նրա հետ շատ դժվար է։ Չի համակերպվում այն մտքի հետ, որ ես ուրիշ տղամարդու հետ եմ շփվում։ Ոչ ոք չի էլ ասել, որ հեշտ կլինի։ Առավել ևս քեզ համար։ Շատ կուզենայի քեզ օգնել, բայց Սեդայի հետ մեր հարաբերությունների մասին խոսել չի լինի։ Չէ, պետք չի։ Դա իմ ու Սեդայի խնդիրն է։ Դու ավելի լավ է աղջիկներիդ հետ խոսես։ Դա էլ հեշտ գործ չի։ Աղջիկներիս։ Մարիամի հետ հեշտ կլինի, նա որոշ չափով հասկանում է, թե ինչ է կատարվում։ Իսկ Անի հետ խոսելը հեշտ չի լինի։ Մարիամը մեր մասին հարցեր տալիս է։ Հա, երեք դասընկերուհիները ինչ-որ բաներ էին ասել, այդ տպավորության տակ հարցեր էին տալիս։ Ովքեր են եղել։ Դասարանից, Նարեն ու Սոֆին։ Պարզ է։ Այ հիմա նոր հասկանում եմ, ինչի համար են մտերմացել Մարիամի հետ։ Վստահ եմ, դա Սիմոնյանի ձեռքի գործն է։ Դու իմ հետ շոպինգ ես գալիս, մամ։ Ոնց չեմ սիրում, որ օտար բառեր ես օգտագործում։ Այսօր միասին ժամանակ անցկացնենք, ամբողջ օրը միասին կլինենք։ Բայց ինչի՞։ Դե որովհետև վաղուց միասին որևէ տեղ չենք գնացել դրա համար։ Բայց ես ուզում եի Թինան գար հետս։ Անի, ես եմ քո մայրը, ոչ թե սպասուհին։ Դու ի՞նչ չես թողնում, որ ես իմ ուզած շորերը գնեմ։ Գնիր ինչ որ կուզես։ Խոստանում եմ, ձայն չեմ հանի։ Այդքանը հերիք չի։ Էլի ինչ կանի։ Թինան ինձ օգնում է ընտրության հարցում ու ասում է ինչն է ինձ ասում, ինչը չէ։ Ես էլ կօգնեմ։ Չեմ ուզում, քո ճաշակն իմ դուրից չի գալիս։ Ապրես Անի ջան, շատ ապրես։ Ինչի համար։ Դե որ Թինայի ճաշակը իմ ճաշակից գերադասում ես, դրա համար կեցց ես։ Մի նեղացի, մամ, դու արդեն մեծ ես, իսկ Թինան… Վերջացրու Անի, խնդրում եմ, գնիր ինչ որ սիրտդ կուզի, մենակ թե անհետ հետ բաներ մի խոսիր։ Անհետ հետ չի, ես ճիշտ եմ ասում։
Անի։ Գլուխս, ես ինչի ա պտտվում, բան էլ չեմ խմեր, որ ասեմ դրանիցը, հաց էլ կերել եմ, այք ես նարություն, չէ, չէ անցնում, գլուխս ունենց ա պտտվում, ունց որ կարոս էլ նստաս լինեմ, ես ինչ բան էր, Դավիթ, խնդրում եմ ծրարը վերցրու։ Ծրարը դիր պայուսակի մեջ Եվա։ Լավ էլի։ Չեմ կարողանում մորս ներել Մարիամին մանկությունից զրկելու համար։ Էլ չի գալիս ձեր տուն։ Երկար ժամանակա չի եկել, ես նրան ասել եմ, որ պատրաստ եմ ամեն ինչով օգնել նրան, միայն թե համաձայնի փոխել կյանքը, դադարի խմել։ Չես հավատում, որ կդադարի խմելը։ Չգիտեմ, Անի հետ կապված խնդիրները հարթելուց հետո նոր կայցել եմ նրան։ Դավիթ, եթե ինքնուրույն չի կարողանում հրաժարվել խմիչքից, դրա համար կլինիկաներ կան, կարող եք այդպես փորձել։ Առաջարկել եմ, բայց նրան երևի դուր է գալիս ես ապրելակերպը, չգիտեմ ինչու։ Պատկերացնում եմ, ոնց ես տանջվում մայրիկիդ համար։ Մայրս միշտ խիստ ա եղել, շատ կոպիտ, բարդ բնավորություն ունի, բայց ես չեմ էլ մտածել, որ կարող այդքան դաժան դառնա։ Հատկապես հարազատ Թորան նկատմամբ, այն էլ Մարիամի պես խելացի ու ազնիվ աղջիկը։ Աչքիս առաջ այդ տեսարանը, երբ տուն եկա ու տեսա, որ Մարիամը ստակության մեջ պառկած է, իսկ մայրս իր ընկերների հետ խմում էր ու քեֆ էր անում։ Հոգնեցի համակարգչային խաղերից։ Շատ խաղացիր։ Ինքան գեղեցիկ եք այդպես։ Եկեք ես ձեզ լուսանկարեմ, կրկի հարիկիդ։ Ավելի ջերմ։ Մի հատ լամպուրի։ Մի հատ նայ հեռախոսիս, մամ։ Մի հատ ես ենց հարա։ Բարև քեզ։ Լավ էլի, մամ, մի հատ արա, խնդրում եմ։ Ինձ վրա ես ծիծաղում։ Հա, շատ խնդալու էիր։ Դուր տեսնեմ։ Չէ, կջնջես։ Չեմ ջնջի, նայում եմ ու քեզ տամ, դուր։ Ջնջելիս կնեղանամ։ Չեմ ջնջի։ Ահա որ ա, ջնջի հենց հիմա։ Գցելու եմ հեսա Ինստագրամ։ Անի, նման բան չանես, ինձ կայտարակ չանես, ջնջի, հենց հիմա։ Լավ խոպում եմ, չեմ գցի, ես էլ լավ դուրս չեմ եկել։ Ջնջեցիր։ Հա։ Դուր տեսնեմ։ Վայ, ասում եմ ջնջել եմ, չենք հասնում Արման։ Ուղիղ երկու րոպեից կհասնենք Անի ջան։ Ուղիղ երկու րոպե, հաշվում եմ։ Հաշվիր։ Երկու րոպեն աններ 120 վարկյան։ Հարցնում ես, չես ամաչում։ Վայ, չեմ հարցնում, գիտեմ։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, մեկ,
Երկու։ Նկարեցիր Մարիամ ջան։ Ինչի՞ ծիծաղացիք, ընկեր Անտոնիա։ Անսովոր է։ Ո՞նց ես կարողանում շփիտդ պահել։ Մեծ դժվարությամբ։ Լավ, վերջ, կարող ես նկարել։ Նկարում եմ։ Նկարեցիր Մարիամ ջան։ Nice, and I had a. You're something. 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 You